Բաղեն թրած բլբուլ էր, պարտեզեն պոկած սմբուլ էր, Արաքսա Գյուրզադյանը, նոր ժամանակների առաջին պրոֆեսիոնալ հայ սքանչելի երգչուհիներից մեկը, որը եկավ և ազգային երգարվեստի մեջ աշուղական և ժողովրդական երգը ներկայացրեց իր տեսակով, որ մեզանում ամրագրվեց Արաքսիա Գյուրզադյանական տեսակ։ Մեր ժողովրդի մեջ Արաքսիա Գյուրզադյան և Շերամ անունները դարձան մի տեսակ հոմանիշներ, երբ ասում ենք աշուղ Շերամ, մեր աչքի առաջ հառնում է Արաքսի Գյուրզադյանը, ասում ենք Արաքսի Գյուրզադյան ու լսում ենք աշուղ Շերամ։ Մեր ժողովուրդը անհունորեն սիրեց նրա ոգեղեն, զգացմունքային, ջերմ, սրտեղեն երգը և ժողովրդի մեջ ունեցանք բազմաթիվ հետևորդներ, ոչ միայն ժողովրդի մեջ, այլ նաև բեմարվեստում։ Մեր խոնարհումը ու մեր գնահատանքը բոլոր ժամանակների համար մեր մեծագույն երգչուհիներից մեկի, Արաքսիա Գյուրզադյանի առաջ։ Այստեղ ներկա են մեծանուն երգչուհու ժառանգները, ուզում եմ ողջունենք և ծափահարենք նրանց։ Ինձ հուշեցին, որ հետաքրքիր ու գեղեցիկ անակնկալ կա, որ այստեղ ներկա է Արաքսիա Գյուրզադյանի երկար տարիների դերձակուհին, որը կարել է նրա բոլոր բեմազգեստները։ Ողջունենք նաև նրան։ Եվ այս երեկո Արաքսիա Գյուրզադյանի հիշատակի առաջ իր հարգանքն ու խոնարհումն է բերել Սայատ-Նովա աշուղական երգի անսամբլը։ Amen.
Աշուխ շերամ, սիրուններ միք նեղենա, որ ես իմ յարին եմ գովում, երկում է Սարգիս Խաչատրյանը։ Աշուխ Հավասի «Վարդերի մեջ», երգում է Սիրանույշ Գալստյանը։ Սիրտս թողի, դարդերի մեջ
Ես ուզում եմ հետաքրքիր մի պարզաբանում անել, վստահ, որ երգը ձեզ ավելի հետաքրքիր կդառնա ու կնդրելը. Շերամի բազմաթիվ երգեր օտարվել են ժամանակների ընթացքում մեզանից, հեռացել, ու մենք էլ չգիտես ինչու մոռացել ենք այդ երգերը. Երկար ու երկար տարիներ մի շարք երգեր երգել են, պահել են ու երգել, թարգմանել մեր դրացիները. Սակայն այսօր, երբ մենք ենք մեր կյանքի, մեր ճակատագրի տերը, հարկ է, որ շատ լրջորեն նայենք այս խնդրին։ Եվ Սայաթ Նովա անսամբլ իր գործունեության ընթացքում չափազանց կարևորում է մշակութային մեր արժեքների վերադարձի խնդիրը։ Ահա այս երգի օրինակով ուզում ենք ցույց տալ մեր նման մի աշխատանքը, որ կատարել ենք Շերամի երգը վերադարձնելով մեզ, մեր ժողովրդին, իր պանդուխտ զավակին։ Աշուխ Շերամ, ճանապարհս ընկավ Թիֆլիս։ Աշուխ Շերամ, Ալվան Վարդեր, երգում է Ռոմանոս Աղաջանյանը։ Ալվան Վարդեր, նանի ջան, ուսուցել է, շաման շուխ
ջան սոնե ջան ասուցենելեմ ասուցենելեմ գիշեր եկնանե ջան կանչեմ կուլա օրյուն բալե սոնե ջան կորուցենելեմ կորուցենելեմ ելքս միտքս տարանդնաս մարդաս մոգեց առամ գնաց սրդիս գարչունին բերքի շարչունին բերքի շարչունին Աշուխ Շերան, Անգութ Դադաստան, երգում է Թեհմինե Գրիգորյանը։ Each day.
Աշուխ Շահեն, Իմանուշիկ Յար, երգում է Արթուր Նացականյանը։
Թահմազյան, դու գուլուլմանի նման ես։ Աշուխ Շերամ, Ամպերն Ելան, երկում է Թովմաս Պողոսյանի դուստրը, Լուսին Պողոսյանը։
Լուսին Պողոսյան եւ Սայաթ Նովա աշուղական երգի անսամբլ։ Աշուխ շերամ, սիրում եմ, խաբար չունիս, խորովին ես ջիգյարս, դու հետ սիրտու ջիգյար չունիս, երգում է Թոմաս Պողոսյան։ Սերս խարնեմ են ջարի, որտեղից միշտ ջուր ես խամում։ Սերս խարնեմ են ջարի։ Թոմաս Պողոսյան Եվ Սայաթ Նովա աշուղական երգի անսամբլ Մեծ երգչուհություն ընդյան հարյուրամյակին, ձոներ թե գրել աշուխ Աստղանուշը, «Դե խոսիր, լրաց գլխումս»։ Երգում է Թոմաս Պողոսյանը։ Grazie.
սարերի սիրուն սանդուրս աստղանուշըտ երկուսազը կսպասեին դիմազով աստղանուշըտ երկուսազով կսպասեին Թովմաս Պողոսյան և Սայաթ Նովա աշուղական երգի անսամբլ։
Աշուխ Շերամ, մի բալա է, երկում է Ռաֆի Հակոբյանը։ Աշուխ Շերամ, սարեր, կաղաչեմ, իչեք, ծածրացեք, գնում եմ յարիս մեկ ճամփա բացեք, երգում է Մխիթար Կերտսյանը։ Сильно скучно.
կարոտ, ախ կարոտ, ջիգեր սե յարոտ, հեյ ճամպես շատի, պշոտ է կարոտ, ժողովրդական պար ուզունդարա մենապարում է Սիրանույշ Դալստյան։ Thank you.
Աշուղ շրամ քեզանից մաս չունիմ, երկում է Ժիրայր Սարգսյանը։ Yeah.
Ժիրայր Սարգսյան. Սարգիս Խաչատրյան. Աշուխ Շիրվանի, Աննա Մալախչիկ, երգում է Անանյա Մովսեփյանը. Ինչպես գոդեմ, գովքի արժան իմ նազերիս, երկումը մկրպիչ Աֆրիկյանը։ Thank you.
Երկում են Սիրանուշ Գալստյանը և Արթուր Նացականյանը։ Աշուխ շերամ, զով գիշերը, դուրս եկ, երկում է Հովանես Մանուչարյանը։ Oh,
Հոբելանական երեկոն իր ելույթով եզրափակում է Թոմաս Պողոսյանը, Սայաթ Նովա, Հանրապետության վաստակավոր արտիստ Թոմաս Պողոսյան։ Oh, kiss the mirror, oh, kiss the mirror.
Հարգելի հայրենակիցներ, հոբելյանական երեկոն նվիրված հայ երգի նվիրյալ անզուգական Արաքսիա Գյուլզադյանի ծննդյան հարյուրամյակին ավարտվեց։